իմաստը քշանակելու արձահա այսինքն համակարգում են կան կադրեր որոնք նախկինում պաշտոնի են եղել եւ հիմա նույնիսկ մաս կարող են կազմել նոր կառավարությունը չեմ կարող իսկ ինչպես եք վերաբերվում այդ քննադատությունին հաշվի առնելով նրա անցյալը այսպես ասած Վարչապետի որոշումը ճիշտ որոշում է, ես կարծում եմ Հովհան Պողոսյանը հաշվարկել։ Բանսում եմ, որքան է ոստիկանությունը պատրաստ դեկտեմբերի սկզբին սա ընտրություններին։ Երևանի այդ համատած գիտեք, սա արդեն լայնամասշտաբ ամբողջ հանրապետության ծավալով է։ Այն նմանատիպ պատրաստականություն ունենք, ինչ որ Երևանի ավական ընտրությունների ժամանակ ունեցել ենք։ Նմանատիպ ստացել ենք։ Սիկոն անհատական Իհարկե փնտրում եմ։ Պարոն Օսիպյան, ինչպես է լինելու այդ հանդեպերասողություն։ Իրական տարերի ներգրավվածությունը բացառելու։ Հարգելինս, տեսեք, մենք չենք տարանջատում քրեական տար կամ չգիտեմ ինչի տար։ Օրենքի առջև բոլոր հավասար, ինչի դուք ես 5 ամիս տեր ընթացքում չեք հավաստիացել, որ իրականում 5 օրենքի առջև բոլոր հավասար։ Պարոն Օսիպյան, իհարկե թե եւ համար կասկածներ կան։ Ես չգիտեմ նախինը ոնց է ինչ է եղել, ամեն դեպքում ես իմ պաշտոնավարման ընթացքում անգամ նախինում շատ եմ արժանանում արժանացել քննադատումների, բայց թող որը մեկը մի հատ դրվա հաստով ներկայացնե, որտեղ ես ինքս թերացել եմ։